Տատավորից կալիերայի սրընթաց աջ արձանագրած եւ ազգային անվտանգության ծառայության տնօրենի տեղակալ նշանակված Անդրանիկ Սիմոնյանի համար նոր ոլորտ է առանձնացվել։ Ժողովուրդ օրաթերթի տեղեկություններով վերջինս ազգային անվտանգության ծառայությունում ոչ միայն հանդիսանում է քնչական դեպարտամենտի ղեկավար եւ զբաղվում է այդ հարցերով, այլ հատուկ նրա համար ազգային անվտանգության ծառայության տնտեսական անվտանգության եւ կոռուպցիայի հակազդման բաժնից առանձնացվել է երկու բաժին եւ տրվել նրան, քանի որ քաղաքական ղեկավարությունը նրան վստահել է նաեւ կոռուպցիայի դեմ պայքարի ոլորտը։ Այսինքն նրան կոնկրետ նպատակով են ազգային անվտանգության ծառայություն գործուղել եւ հստակ հանձնարարականներ տվել, որոնք էլ առաջիկայում նա պետք է իրականացնի։ Եվ հենց դա է պատճառը, որ այժմ Անդրանիկ Սիմոնյանի մոտ կա դատավորների, այսինքն իր նախկին գործընկերների անուններով մի ցուցակ, որոնց նկատմամբ առաջիկայում պետք է կոնկրետ քայլեր լինեն, եւ ԲԴԽ նախագահ Ռուբեն Վարդազարյանի օրինակով նրանք եւս պետք է հայտնվեն մեղադրյալի աթոռին։ Խոսքը դատավորներ Ալեքսանդր Ազարյանի, Կարինե Պետրոսյանի, Սարուհի Նախշքարյանի մասին է։ Ավելին, ժողովուրդ օրաթերթի տեղեկություններով այժմ ազգային անվտանգության ծառայությունը տվյալներ է հավաքում զինված ուժերի գլխավոր շտաբի նախկին Պետեր Օնիկ Գասպարյանի եւ Մովսես Հակոբյանի մասով։ Սա նշանակում է, որ առաջիկայում պետք է սպասենք նոր քրեական գործերի, որով մեղադրել կլինի հենց շտաբի նախկին Պետերից որևէ մեկը։ Այսինքն քաղաքական իշխանությունը անցել է գործի եւ իրավապահ ուժային համակարգի առջեւ հստակ պահանջ են դրել, որ պետք է ճանապարհից հեռացնել անհնազանդներին եւ դա վստահել մի մարդու, որը լինելով դատավոր, անգամ իր վարույթում գտնվող գործերով նիստերին չի մասնակցել եւ համակարգում այնքան էլ լավ համբավ չի վայելում։ Բայց իմ քալե խմբակցության քարտուղար Հակոբ Սիմիձյանի հովանավորյալն է եւ քաղաքական կամակատարը։